Դիագոնալիստի ժամանակ որոշակի տարանցարցում եղավ օրենքի նախագծի հետ կապված, ուզում եմ եւս մեկ անգամ ասել, որ սա ոչ քրեական գործերով, ուրեմն հանրային պաշտպանի իրավաբանական անվճարո աջակցության մասին է խոսքը, եւս այս ըստ էության հեղինակները փորձում են, ինչպես հիմնավորումներում են նշել, ավելի արդարացի մոտեցում ցուցաբերել, որպեսզի բոլոր զինծառայողները, որոնք տարբեր հանգամանքներում զոհվում կամ անում են բանակում, նրանց հարազատները հնարավորություն ստանան իրավական աջակցություն ստանան ոչ քրեական, շեշտեմ, ոչ քրեական գործերով, որտեղ քրեական գործերով օրենք հարթնել կարգավորումներ նախատեսում են։ Շնորհակալություն։ Խնդրեմ հարց Տիկին Ղազարյան։ Պարոն Խանդանյան, ճիշտ եմ հասկանում, որ ոչ քրեական գործերով ասելով նկատի ունեք կոնկրետ այն քրեական գործը, որը զինծառայողի մահվան պատճառն է, ոչ թե հետագայում ընտանիքի։ Ոչ, Տիկին Ղազարյան, օրենքը, հենց այդ օրենքի այդ 16 կետերը, որոնք կան, որոնք այն խմբերն են, որոնց հասանելի է իրավաբանական անվճար աջակցությունը, սահմանում է, որ սրանք ոչ քրեական գործերով վարույթներ են, քաղաքացիական, վարչական եւ այլն։ Իսկ քրեական գործերով վարույթների վերաբերյալ օրենք այլ կարգավորումներ անում, եթե չեմ սխալվում, բոլոր գործերի դեպքում անվճար իրավաբանական աջակցությունից կարող են օգտվել։ Ընտանիքի բոլոր անդամների համար հետագայում ծագած գործերի մասին արձանագրում։ Տիկին Ղազարյան, մեզ էլ դա հետաքրքիր, ասենք, ով է ճանաչվում, հա, կոնկրետ ընտանիքի անդամ, մենք մի հարցում ենք ուղղել պաշտպանության նախարարությանը եւ իրենք այսպես շաբլոն ինչ-որ մի տեղեկանք են ուղարկել, ասենք, այո, հանրային պաշտպանի գրասենյակը, որտիսի վստահ լինի, թե այդ ընտանիքը կարող է օգտվել հանրային պաշտպանի անվճար ճարայությունից, իրենք դիմում են պաշտպանության նախարարին եւ պաշտպանության նախարարը ահա այսպիսի տեղեկանք է ուղարկում, որտեղ նշվում է, օրինակ ասենք, որ այսինչ զինծառայողը զոհվել է ՀՀ սահմանների պաշտպանության ժամանակ, վերջ, այս ձևակերպումը պաշտպանության նախարարության արդեն 5 է, որ տվյալ ընտանիքը ստանա անվճար իրավաբանական հանրային պաշտպանի անվճար ինստիտուտից օգտվելու հնարավորություն։ Այսինքն պարտադիր պիտի լինի ՊՆ-ի տեղեկանքը, որ հաստատում է, որ X-ը, այո, զոհվել է հայրենիքի սահմանների պաշտպանության ժամանակ։ Կան այլ հարցեր պարոն Խանդանյանին։ Չկան, շնորհակալություն, եւ հիմա կառավարության խոսքն եմ փոխանցում մեր երկրորդ հարակից ձեկոցով, արդարադատության նախարարի տեղակալ Վահե Դանիելյան, խնդրեմ պարոն Դանիելյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, որպեսի ավելի բարձ լինի, թե ինչ են կարգավորում այս նախագծով, շատ հակիրթ ներկայացնեմ գործող իրավակարգավորումը եւ այն փոփոխությունը, որ նախատեսվում է։ Փաստաբանության մասին օրենքի գործող իրավակարգավորմամբ անվճար իրավաբանական օգնություն ստանում են հայրենական մեծ պատերազմի եւ Հայաստանի Հանրապետության պաշտպանության մասնակիցները, և որպես երկրորդ կատեգորիա Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը մասնակցած, զոհված, մահացած անձանց ընտանիքի անդամները։ Հիմա այս երկրորդ կատեգորիայում փոփոխություն է արվում, Տիկին Զորաբյանը առաջարկել է զինծառայության ժամանակ զոհված, մահացած անձանց ընտանիքի անդամները, քանի որ զինծառայության ժամանակ հասկացումը բավականին լայն է, մենք առաջարկել ենք, որ պետքա պատճառական կապ լինի զինծառայության եւ մահվան միջեւ։ Հետևաբար այս շրջանակը ընդլայնվում է ոչ միայն Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զոհված անձանց ընտանիքի անդամներին վերաբերելու, այլ զինծառայության ընթացքում նաեւ մահացած անձանց, որոնց մահը կապված է զինծառայության հետ, պատճառական կապ ունի։ Այս հարցերն է կարգավորում եւ միաժամանակ, ինչպես պարոն Խանդանյանը ճիշտ նկատեց, սա չի վերաբերում քրեական գործերին, սա վերաբերում է քաղաքացիական, վարչական գործերին եւ չի վերաբերում նաեւ կորպորատիվ վեճերին, որովհետեւ առանձին սահմանափակում կա, եթե վերաբերում կորպորատիվ վեճերին կամ անձը վճարունակ է կամ 1 միլիոն դրամ եւ ավել գույքային պահանջի վերաբերում եւ անձը չի հանդիսանում որպես պատասխանող կողմ, այս դեպքերին չի վերաբերում, մնացած բոլոր դեպքերին վերաբերում է։ Շնորհակալություն, եթե հարցեր լինեն, հաճույք։ Շնորհակալություն պարոն Դանիելյան, հիմա Տիկին Կարապետյան, այո, ես ուզում եմ եւս մեկ անգամ լրացնել, հաստատել պարոն Դանիելյանին, փաստաբանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում նշված են այն 16 կատեգորիաները, որոնք շահառու են հանրային պաշտպանի ինստիտուտի, այո, բացառությամբ 6-րդ կետում անվճար իրավաբանական օգնություն չի ցուցաբերվում,
Սույն հոդվացի 5-րդ կետում մասնավոր նշված անձանց ձեռնարկատիրական բնույթով գործեր, նվազագույն աշխատավարձի հազարապատիկը երազանցող գույքային պահանջով գործեր, բացառությամբ այն գործերի, որտեղ անձը հանդես է գալի որպես պատասխանող կողմ կամ պատասխանողի կողմում հանդես եկող երրորդ անձ և երրորդ, եթե առկա են դիմող անձի անվճարունակությունը ժխտող փաստական հավաստի տվյալներ, մնացած բոլոր դեպքերի վրա այն մեր օրենքը կարգավորող տարածվում է, խնդրեմ պտիկին կարապետյան։ Ես նույնպես կցանկանայի մի ճշգրտում կատարել։ Քրեական գործերին չի վերաբերվում այնքանով, որքանով, որ այդ ընտանիքի անդամները, եթե երբևէ քրեական գործերով լինեն մեղադրյալ, ապա նրանց փաստաբան կհասնի անկախ նրանից, որ իրենց հարազատը զոհվել է, թե չի զոհվել, որովհետև այն անձով մեղադրյալ է և չունի փաստաբանի հնարավորություն, պետությունը տրամադրում է նրան փաստաբանը։ Բայց եթե քրեական գործերի մեջ այդ ընտանիքի անդամները ներգրաված են որպես ՎԿ կամ օրինակ որպես հայցադիմում ներկայացրած կողմ, այդ դեպքում այս կետից օգտվելով է, չէ՞, որ նրանք փաստաբանական ծառայության հնարավորություն կունենան պետությունից։ Շնորհակալություն, այս կետը ընդհանրապես չի վերաբերում քրեական գործերին։ Քրեական գործերի հետ կապված ունենք հատուկ կարգավորումներ, որ քրեական գործերով անվճար փաստաբանական օգնություն տրամադրվում է, եթե դա պահանջում է արդարադատության շահը։ Այսինքն վարույթ իրականացնող մարմինը ինքնուրույնաբար որոշում է, թե արդյոք անձը խոցելի է իր կարգավիճակով, անվճարունակ է և փաստաբանի չտրամադրումը կարող է արդարադատական իրավունքի խախտման հանգեցնել։ Այդ բոլոր դեպքերում, իսկ արդարադատության պահանջում է արդարադատության շահը, այդ հասկացությունը նաև եվրոպական դատարանն է բազմիցս օգտագործում և նաև մեկնաբանել է, թե դա ինչ է նշանակում, որոշակի չափանիշներ է սահմանել, այդ չափանիշներով էլ վարույթ իրականացնող մարմինը առաջնորդվում է։ Ես որքան տեղյակ եմ, նաև քրեական դատավարության նոր օրենսգրքով նոր իրավակարգավորումներ են այս մասով սահմանում, որը ավելի է հեշտացնելու ուստեղության անվճար իրավաբանական օգնությունից օգտվելը, բայց անմիջականորեն զինծառայությունը չի կապվում քրեական գործերով անվճար իրավաբանական օգնություն ստանալ չստանալու հետ, թերևս մի դեպքում, որտեղ սահմանված է, որ ժամկետային զինծառայողների դեպքում փաստաբանի մասնակցությունը պարտադիր է, իմպերատիվ սահմանվում է, հետևաբար այն դեպքերում, երբ որ զինծառայողը քրեական գործով կանցնի, իր մասնակցությունը, քանի որ փաստաբանի մասնակցություն պարտադիր է, հետևաբար նրան նաև անվճար փաստաբանական օգնություն կտրամադրվի, եթե իր ցանկությամբ այլ փաստաբանի չօգտվի։